Kaufen wir mal eine. Володян. Արշակին դասանց է, իգրը եւ հրայրը կան։ Հա իգրը հրայրը մեր է։ Իմ հորեղը, մեր հորեղը տղաներն է։ Այն ինքեն է։ Հրայրը։ Հրայրը մտածանային դասի մասին։ Հրայրը Ռուսաստանում է։ Հրայրը Գերմանիա։ Գերմանիա։ Հա իգրը մահացավ։ Իգրը մահացել է, հայրիկը մահացել է։ Հա, Ռուսաստանում է ստացել։ Հա, դա է։ Լավրան էլ անում է։ Անան մոսկվա։ Մեր ընկերներն են։ Ենքում են ջիասին են ապրում։ Դե իր ազգականն են ունեն Ռուսաստանյան։ Հա, քաչի։ Ոստան էի չէ։ Իսկ հիմա ինչ եմ մտածում այդ։ Ես քանը ինչ է եղել։ Ինչ կարա է ինչ է եղել։ Հիմա սրբազան բացար է սկսել սրբազան հայրը եւ մեծին հանդիպում է ձեր մոտ արդեն իրավիճակ փոխված։ Իրավիճակ։ Ձեր գերեզմանոցներ այնպես։ Ես քանը ոտ ավել եմ դեռ։ Բայց Ռուսան Հասարյան, այս բանին կամ հյուրեր կան, հյուրեր ձեզ բազմաթիվ մարդիկ են դիտում։ Այս բանին ինչ միջակայք գյուղում, սամանային արմոտ, ինչ ունեք այս քաննամահում, ո՞ն ունեք այս ժողովրդի մասը։ Սամանային արմոտ, սամանային արմոտ, այո։ Դիտարդենա որ մեր տարածքները չնամ որ աշխատության բաժին։ Այսօր մեր յուղում դուք բաժնակ կապակայել տանը կապակայում։ Այս բանը պիտի կարացեն գնան, ասում են ձեր հիմա որ են։ Որովհետև բանս բացատրենք նաև մեր հայրենիքներին, որովհետև գերեզմանոցը բացել է։ Գերեզմանոցը։ Մեն հան բան բնակավայրն է մնացել, ժամանակությունը դրա դառնում բաշխելով։ Իսկ այստեղ կան օրինակ անզեն աչքով հատվածներ, որ կարող եք մեզ հետ ցույց տալ։ Ների, ների, մի քան է հատուկ։ Եկեք ընդգծենք նաև, որ մարդիկ հասկանան, պատերազմի ավարտից հետո շովնուխը երբ եւ օքի գյուղը կանավոր փոխմբռնան կիսել է թշնամու հետ, հաջորդ քայլին արդեն միջպետական ճանապարհահատվածն է, եւ ձեր գյուղերը ըստ էության հայտնվեցին շրջափակման մեջ։ Դուք հիմա շատ ավելի մեծ շրջապատույտ եք անում, որպեսզի կապանից կարողանաք գալ այստեղ։ Չէ, մեղրից ներողություն։ Մենք ունենք են գալիս կապանը Ավելի շուտ տվեցին, քան կառուցեցին հայերի համար նոր։ Բնակավայրը մենք ավելի, որը գալիս է, գալիս է հանդիպում։
մտածելով ու փորձում հաճում է ասում եմ բացում դրա միշտ է պահանջում ու դրա գալով ամեն ինչով է պահանջում առանց տեսախցիկների առանց բեմադրությունների առանց համոզելու ինչ խոստացած ես ի՞նչ է ձեզ տվել եւ ի՞նչ է խոստանում կամ ի՞նչ է ձեզ ներծել Բայց նա ումորով ձեր անվտանգությունը լրիվ այսպես փոխված իրավիճակում է։ Նա կարող է ձեզ անվտանգություն խոստանալ։ Արժանահավատ է նրա խոստումը։ Իսկ գյուղացիներ ինչ նորմալ է։ Պարասները նորմալ են, չէ՞։ Քեցալում Ղազախ են գերեզման են եկել։ Հիմա դուք որոշ պիտի գնաք։ Բարձրից բարձր։ Հարավային հորա կարող։ Ժողովուրդ ջան։ Դե գնաք մրցել։ Քանի որ ինչ որ տեղ կա որ կարող։ Դե դիսետքեն կա։ Դեսի բախը։ Չեխա, չեխա։ Չեխա, լավ։ Բայց եթե անհանելիա գնանք։ Դեսեք մա չէ՞։ Չէ, հանապարտ։ Եկեք